Վերաքննիչ դատարանն ընդունել է 25 տարի առաջ 1994-ի ապրիլին սպանված Մհեր Պողոսյանի գործը վերաբացելու զինդատախազության բողոքը, որի համար հիմք է հանդիսացել սպանվածի որդու Էդուարդ Պողոսյանի այս ամիս ներկայացրած հաղորդումը։ Պողոսյանը պնդում է, որ Արմավիրի մարզի Տարոնիկ գյուղի տարածքում գործող ռեստորանում իր հորը տարիներ առաջ սպանել է ազգային ժողովի նախկին պատգամավոր Մանվել Գրիգորյանի եղբորորդին Հրանտ Գրիգորյանը։ Վերջինս այս գործով ընդամենը 1 տարվա ազատազրկման է դատապարտվել զենքի հետ վարվելու կանոնների խախտման հետևանքով կյանքի հետ անհամատեղելի վնասվածքներ հասցնելու համար։ Այսօր նիստի մեկնարկին Հրանտ Գրիգորյանի պաշտպան Հովսեփ Սարգսյանը դատարանին հայտնեց. Դեմ չեն, որ նիստը լուսաբանվի, սակայն իր պաշտպան Անյալը չպետք է տեսաձայնագրվի։ Նիստի ընթացքում Էդուարդ Պողոսյանը ճանաչվեց իր հոր իրավահաջորդ, հնարավորություն ստանալով ծանոթանալ գործի նյութերին։ Իրավահաջորդի ներկայացուցիչն էլ կլինի փաստաբան Զարուհի Մեջլումյանը։ Նիստը հետաձգվեց, քննությունը կշարունակվի սեպտեմբերին։ Տուժողի իրավահաջորդի կարգավիճակ ստացած Պողոսյանը պնդում է, 94-ի իրադարձություններից հետո այժմ մի քանի ծանր հոդվածներով մեղադրվող գեներալ Մանվել Գրիգորյանը եկել է իրենց տուն և սպառնացել, պահանջելով իրավապահներին չբողոքել։ Ընտանիքն այդ ամենից հետո հեռացել է երկրից։ Անգամ ես եթե բարձրաձայնեի, ես բարեկամներ ունեմ, ու դուք մտեք Էջմիածին, ելեմ կրկնում, մի հատ հարցրեք իրանք, իրանց տեսակը ոնց է հարցերը լուծում այդ ձևի վիճակներում։ Ես այսօր երկար սպասում էի, Հրանտ Գրիգորյանի աչքերին էի նայում, նա տենց էլ չկարեցավ իմ աչքերին նայի։ Գրիգորյանի պաշտպան մի պատասխան պնդեց, Մանվել Գրիգորյանի սպառնալիքների վերաբերյալ որևէ փաստ չկա։ Դերեք հայտարարությունը մեկ այլ բան է, երբ արվում է զուտ հանրության ականջը շոյելու կամ լսելի դարձնելու համար կամ ինչ-որ լսարան հավաքելու համար, այլ խնդիր է, երբ որ դու փաստարկված ներկայացնում ես։ Չկա որևէ փաստարկ։ Սպանվածի որդին ծիծաղելի է համարում զենքի հետ վարվելու կանոնների խախտման այն ժամանակ հաստատված պաշտոնական վարկածը, քանի որ Հրանտ Գրիգորյանը զինվորական է։ Ամբողջ Էջմիածինը գիտի ինչ էր կատարվել ապրիլի 16-ին Իրիգունը։ 30-ից անց յուրաքանչյուր մարդուն հարցեք Մհերի հետ ոնց եղավ, ձեզ կպատմեն։ Անզգուշություն, ոնց կարելի է զինվոր մարդը անզգուշությամբ կպնի կրծքավանդակին ու գլխին։ Աբսուրդային էլի ասենք։ Ինչ է, զինվորականը չի կարող անզգուշ վարվել զենքի հետ, այդ կանոնների խախտում չի կարող դուտալ։ Կներեք, դուք հանեք վիճակագրությունը զինվորականության, զինվորական հանցագործությունների գործերը, կտեսնեք, թե կանոն զենքի կանոնների խախտման հենց զինծառայողների կողմից քանի դեպք է կան։ Հիմա էլ, նախկինում էլ եւ այլն։ Հիմա էլ առավել եւս հիմա էլ կան։ Իսկ այն ժամանակ, երբ որ սովետական երկրի փլուզումից հետո նոր մարդիկ անցնում էին զինվորական ծառայության, տարական գիտելիքներ չունեին զինվորական ծառայության կամ զենքի կանոնների վերաբերյալ եւ այլն։ Գրիգորյանի պաշտպանը պնդեց, եթե վերաքննիչ դատարանը բավարարի բողոքը, առաջին ատյանի դատարանը չի կարողանա դատական ակտ կայացնել, քանի որ ըստ նրա գործի փաստաթղթերը բացակայում են։ Ուրեմն այն փաստական տվյալները, որոնք 25 տարի առաջ եղել են, դրանք ոչնչացվել են, դա ոչնչացվել է մեր կամքից, Էդվարդ Պողոսյանի կամքից, մյուսի Հրանտ Գրիգորյանի կամքից անկախ պատճառներով, հիմա չկան դրանք, ցավոք սրտի չկան։ Ես կուզեի, որ նրանք լինեին, բոլոր պխտորված ջրերը զուլալվեին։ Էդուարդ Պողոսյանի ներկայացուցիչ Զարուհի Մեջլումյանը Գրիգորյանի պաշտպանի այս պնդումն առայժմ չի ցանկանում մեկնաբանել, քանի որ դեռ գործի որևէ նյութի ծանոթ չէ։ Մեջլումյանը հայտնեց, գործի նյութերը մեկ հատոր են կազմում, իր և բողոքը ներկայացրած Պողոսյանի կարգավիճակների հաստատումից հետո հնարավորություն կունենալ ծանոթանալ դրանց հետ։